Հենման կետի սիրելի ունկնդիրներ, այսօր իմ հյուրը Ստեփան Սաֆարյանն է։ Բարի գալուստ։ Բարև ձեզ։ Պարոն Սաֆարյան, սկսենք հայ-ռուսական հարաբերություններից։ Մենք ունենք որոշակի օրակարգ, որտեղ կուտակված են չլուծված խնդիրները։ Օրինակ, հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանին ռուս սահմանապահները, օրինակ ռուսական մոնոպոլիաները Հայաստանի Հանրապետության տարածքում, օրինակ 102-րդ ռազմաբազան եւ վերջապես վերջերս ամենաթեր քննարկվող թեման կոնցեսիոն կառավարման հանձնված Ռուսաստանին կոնցեսիոն կառավարման հանձնված հայկական երկաթուղու խնդիրը։ Ձեր կարծիքով այս բոլոր խնդիրները ի վերջո ինչպես պետք է հանգուցալուծվեն։ Ես հավելեմ, որ մենք ունենք նաև ԵԱՏՄ-ի խնդիր, որ մենք ունենք նաև հավերժորեն սառեցված հապկի խնդիր, եւ այս մեծ աջնդան բոլոր դեպքերում ոնց էլ մենք անվանենք հավասարակշիռ քաղաքականություն կամ, չգիտեմ, արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիա, թե ինչ, այս ամեն ինչը Հայաստանի Հանրապետությունը դարձնում են աքիլեսյան կարշաբար երկկողմանի հարաբերություններում։ Շատ տխուր ժառանգություն է մնացել Հայաստանին այդ ռազմավարական բնույթի ակտիվների կապակցությամբ կայացված որոշումներով եւ իրավիճակը չափազանց նման է Ղարաբաղյան խնդրին, երբ կուտակվել է եւ ոչ մի Եվ համարել ենք ստատուս քվոն հավերժական եւ անտեսել ենք, որ խնդիրներ են կուտակվում, այդ խնդիրների մասին հասարակությանը չենք ասել, ավելի ճիշտ խաբել ենք, որ մերնա լինելու Ղարաբաղը նույն ձևել Ռուսաստանի հետ հարաբերությունները անդադ տվել ենք ամեն տալուց հիմնավորել ենք, որ դա տալիս ենք, որպեսզի անվտանգություն ունենանք։ 20-25 թվականների ավելի կոնկրետ 20-23-ի զարգացումները Արցախի կորուստը ցույց տվեցին մի բան, որ այդ ամբողջը կեղծ հեքիաթ է եղել, ուղղակի մի խումբ պահել է իր իշխանությունը, այդ իշխանությունը պահելու գործընթացում ինչ պահանջել են համաձայնել է, ինչ պահանջել են տվել է եւ դրանք ուղղակի փաթեթավորել է եւ ներկայացրել հասարակությանը որպես անվտանգության հավելյալ երաշխիք, մինչդեռ դարավոր բարեկամության ավաստիկ դարավոր բարեկամության կենացը խմել են ուղղակի որպես այդ ամեն ինչը իբրև թե ցեմենտող մի երևույթ, որ ըստ էության Ռուսաստանը որպես ավագ եղբայր, որպես պատմական դարավոր բարեկամ ուղղակի կապահովի եւ տարածաշրջանային կայունությունը եւ թույլ չի տա ստատուս քվո խախտվի եւ այլ, հետեւաբար եթե դրա դիմաց պետք է տալ երկաթուղին, պետք է տալ, եթե դրա դիմաց պետք է տալ գազամուղը, պետք է տալ, եթե դրա դիմաց Հայաստանի 5-րդ էներգաբլոկը պետք է տալ, ամեն ինչ տվել են։ Ցավում եմ, բայց այդ առանցքային որոշումներից ոմանց ժամանակ ես ինքս եղել եմ 4-րդ գումարման խորհրդարանի падգամավոր եւ իմ հիշողության մեջ դաջված է ամբողջ քննարկումը եւ իշխանության հակափաստարկները, երբ մենք պահանջում էինք դա չանել, որովհետեւ մեզ համար դեռևս այն ժամանակ ինձ համար ակնհայտ էր, որ Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը հարավային Կովկասում ներեցեք այնքան էլ չեն համընկնում եւ Ռուսաստանի խաղադրույքը ամենևին Հայաստանի վրա չէ։ Հայաստանը Ռուսաստանի կողմից դիտարկվում է որպես այլևս կերպանում դրված մի խաղաքարտ, որին ոչինչ պետք չէ տալ, որի հաշվին կարելի է նաև բավարարել Էրդողանի, Ալիևի եւ այլոց պահանջները եւ նաև բնականաբար խաղը ավելի ռազմավարական բնույթ է ստացել այդ երկրների հետ։ 2023 թվականը դրա դաժանագույն ապացույցներ, ում վրա էլ փորձեն գցեն, ում գրպանն էլ փորձեն գցեն, ժողովրդին մեղադրեն հեղափոխության մեջ, Նիկոլ Փաշինյանին եւ իր թիմին մեղադրեն եւ այլն, դրանից իրականությունը չի փոխվում։ Դրանից փաստերը չեն փոխվում, որովհետեւ նույն 2007 թվականին, երբ պարլամենտում էինք, կնքվեց այդ տխրահարճակ պայմանագիրը կոնցեսիոն կառավարման հանձնելու մասին երկաթուղու 2007-2008, այո, 8 թվականին։ Եվ իմ հարցերը մինչև հիմա ես անգիր հիշում եմ, ես ինչ էի տալիս հիմնական զեկուցողին, որ ինչպես եք պատկերացնում, եթե տարածաշրջանում հաղորդողիները բացվեն, ինչպես եք պատկերացնում այդ կապը, երբ որ Վրաստանը
հատկապես այդ տարիներին իր բավականին ընդգծված արևմտականացման, եվրոպականացմամբ Ադրբեջանն էլ իր հերթին եւ ռելսերի ստանդարտներ էին փոխում, հասկանում եք, այն ժամանակ էլ տեսանելի էր լիքը թեկուզ եւ տեխնիկական խնդիրներ, որոնց այսօր բախվել է Հայաստանի Հանրապետությունը։ Ես ասեմ, որ այդ ժամանակ ես էլ էի խորհրդարանում, Այո, դուք էլ եք հասարակության կապերի վարչության պետ էի, պաշտոնի ստիպված նիստերին դահլիճում։ Ես հիշում եմ, որ այն ժամանակ դեռ ասում էին, որ պետք է Վրաստանի տարածքով անցած երկաթուղին բացվի։ Այո։ Այդպես հեքիաթներ են Հաստարկներից մեկն էլ դա էր, որ հիմա երկաթուղին կբացվի, չգիտես ինչու Վրաստանը պետք է Աբխազիայից, Օսեթիայից նույն այդ տարիներին հրաժարվեր, հիշում եք Վրաստանի վրա Ռուսաստանի հարձակումից հետո, այդ հարցը արդեն ինքնին լուծված հարց էր։ Այդ հարցը միշտ էլ փակուղային է եղել, ուղղակի այլ բան է, որ Հայաստանում նույնիսկ կրկնում իշխանությունները ուղղակի ստել են։ Ստել են ոչ թե նրա համար, որ հավատացել են, որ դա այդպես է լինելու, դա շատ տեսանելի էր, որ վարդերի հեղափոխությունը 2013 թվականին, երբ Հայաստանը մի գիշերում մտավ Մաքսային միություն, փաստարկներից մեկը դարձյալ բերվում էր, որ հիմա հենց մի երկու ամսում է սա բացվելու է Վրաստանի երկաթուղին եւ բոլորովին վերջերս նորից շրջանառության մեջ դրվեց այդ թեզը, որ հեսա երկաթուղին բացվելու է։ Այս բարբերական ստերը, բարբերական մանիպուլյացիաները հիմքում ինչ ունեն։ Հիմքում ունենք կուտակված խնդիրներ, որոնք այս իշխանությունը ստիպված է կամ նրանից հետո որևէ այլ իշխանություն կամ մենք բոլորս այս պահին ստիպված ենք լուծել, ըստ որում բավականին միշտ գիտեք քայլ անելը ավելի հեշտ է, քան ետ քայլ անելը, այսինքն շատ ավելի հեշտ էր ռուսներին այն ժամանակ մերժելը երկաթուղին, շատ ավելի հեշտ էր ռուսներին մերժելը գազամուղը եւ այլ մնացած հարցերը հրաժարվել։ Այդ ռազմաբազայի ժամկետը երկարացնելը դա առանձին ողբերգություն էր, ես այդ ժամանակ խորհրդարանում չէի, բայց ժամանակ արդեն խորհրդարանում էր, բայց այլ կազմով, ավելի պուտինամետ կազմով։ Եվ այդ ժամանակ ես ստիպված էի հոդվածի տեսքով երկու համաձայնագիր իրար հետ էր քննարկվում, մեկը ԱՊՀ տարածքում ազատ առևտրի գոտու համար նախատեսված պայմանների հետ կապված, ներողություն 3 բաներ քննարկվում։ Երկրորդը քննարկվում է ռուսական ռազմաբազայի ժամկետի երկարացման հարցը, ըստ որում հետաքրքիրը նա է, որ այն ժամանակվա օրակարգում չէին էլ խոսում, որ օրինակ, բացի ժամկետի երկարացումից, ռուսական ռազմաբազայի իրավասությունները տարածվում են Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանների վրա, եւ ես հոդվածով հարց էի տալիս, եթե տարածում եք ռուսական ռազմաբազայի լիազորությունները Հայաստանի սահմանների վրա, բոլոր սահմանների վրա, ակնհայտ էր, որ այն ժամանակ Ռուսաստանի ամենամեծ հետաքրքրությունը ավելի շատ Հայաստան-Վրաստան սահմանի վրա էր, որովհետեւ ուզում էին Վրաստանի եվրոպականացումը կանխել, խնդիրներ ստեղծել սահմանի վրա, սա մի խումբ, որ ստեղծելու էր խնդրեմ Հայաստանի Հանրապետությունից, հարց էի տալիս, իսկ Տավուշում, իսկ Գեղարքունիքում կանգնելու են, չեն կանգնելու։ Այդ դեպքում ինչու եք լիազորությունները տարածում, եթե նրանք պատասխանատվություն չեն կրելու Հայաստան-Ադրբեջան սահմանի համար, եթե նրանք չեն գալու հայ զինվորի հետ կանգնեն Հայաստանի արևելյան սահմանագծին, որպեսզի պաշտպանեն եւ նույն կերպ հայտնվեն կրակոցների տակ, ինչպես մեր տղաներն էին հայտնվում դիրքերում։ Այդ դեպքում որ սահմանի վրա իմաստը որն է, որովհետև Իրանի եւ Թուրքիայի սահմանի վրա այլև արդեն իսկ նրանց լիազորությունները կար որպես խորհրդային միության արտաքին սահմաններ, ստացվում էր տակը մնում էր, որ միայն Վրաստանի սահմանի համար են անում, կամ մեկ այլ պայմանագիր վավերացվեց, դա հապկի շրջանակներում, որովհետև հարցի մեջ դա էլ կար, հապկի շրջանակներում որևէ այլ հապկի ոչ անդամ երկրի ռազմական ենթակառուցվածքներ, ասենք օրինակ պալատկա, հա, զորավարժություններ ես անում, այդ ամեն ինչը տեղակայելու համար դու պարտավոր էիր հարցնել հապկի բոլոր անդամների համաձայնությունը։ Սա մեկ այլ խայտարակություն էր, եւ ես պահանջում էի հոդվածի տեսքով, դա հետքում եւ մնացած լրատվամիջոցներում տպագրված է, ես պահանջում եմ վերապահում դնել, որ եթե նրանք նույն տրամաբանությամբ դադարեցնեն Ադրբեջանին սպառազինություն վաճառելը,
թող վավերացվի այս տեսքով, իսկ եթե ոչ, ուրեմն վերապահում սահմանվի, այդ վերապահումը ուղարկվի ՀԱՊԿ-ի միջազգային քարտուղարություն, չմոռանան, ինչպես ԱՊՀ-ի պայմանագրի վերապահումներն էին, ստեղ էլի խաբել ժողովրդին 91 թվականին, թե Ալմատիի վերապահում են կար, բայց չէին ուղարկել դեպոզիտարիա։ Եվ բայց ոչինչ չարվեց։ Դրա համար մենք ունենք այսօր շատ կուտակված խնդիրներ։ Դրա համար ինչ որ մի բանի ձեռք տալը անցյալի абսուրդներից, եթե հիմա լուծումներին ինչ անել։ Չգիտես ինչի Հայաստանի Հանրապետության վարչապետի պահանջին կամ խնդրանքին ի պատասխան գալ եւ պայմանագրային պարտավորությունները կատարել, Օվարչուկը ասում է մենք պատրաստ ենք բանակցել։ Կներեք, ինչի շուրջ բանակցել։ Մարիա Զախարովան էլ մեզ ասում է գոհ եղեք, որ մեր ներդրումային պարտականությունները կատարել ենք, աշխատատեղեր ենք ստեղծել, վիթխարի ներդրումներ, որ այսինքն երբ 4000 աշխատատեղ ունեցող երկաթուղում գալիս են ու ի սկզբանե 2000 եւ ավելի կրճատում են անում, մնում է տակը 2000-ից մի քիչ պակաս։ Չարաշահումները կոռուպցիոն ռիսկերի մասին արդեն չեմ ասում։ Այդ կոռուպցիոն սկանդալը կոծկելու համար Լավրովը վեր կացավ ու եկավ Հայաստանի Հանրապետություն։ 19 թվականին երբ ես նշանակվեցի հանրային խորհրդի նախագահ, իմ մոտ եկան բավականին պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք դրձակով բերել էին հայկական երկաթուղիներում չարաշահումների աղաղակող փաստեր, մի ամբողջ թղթապանակ։ Այս հաստության առանց չափազանցության ցավոք սրտի կովիդը հետո պատերազմը մեզ թույլ չտվեցին անդրադառնալ այդ խնդրին, բայց Ռուսաստանի կողմից Հայաստանում շահագործված ռազմավարական բոլոր ակտիվները գտնվում են նույն վիճակում եւ այն ինչ այսօր Ռոմանոս Պետրոսյանը հայտնաբերում է հեծում վստահեցնում եմ ձեզ, դրա ոչ պակաս չափով, նույն չափով, եթե ոչ ավելի բազմապատկիկ հայտնաբերելու ենք ուրեմն բոլոր այն ձեռնարկություններով, որոնք կառավարվել են Ռուսաստանի կողմից։ Հրաշալի հիշեցում արեցիք, ես հենց դա էի ուզում ձեզ հարցնել։ Հնարավոր է, որ ինչպես հեծը։ Հեծի պես։ Ոչ թե հնարավոր է, այլ պարտադիր է։ Ահա, ես էլ եմ գտնում, որ պարտադիր է, առավել եւս, եթե ռուսական երկաթուղին սնանկ ճանաչված ռուսական սնանկ ճանաչված երկաթուղին փորձի այստեղ կոնցեսիոն կառավարման հանձնված երկաթուղում ինչ-որ բաներ անել, կներեք, բայց 40 կմ/ժ արագությունը Ես համար հիմա ֆանտաստիկ արագ է։ Ես հիմա մի շատ կարևոր խնդրի եմ գալու ձեր հարցից, որովհետև եթե մենք այս խնդիրները արագ չլուծենք, որքան էլ ծանր են, որքան էլ նախկին 3 տասնամյակներում այսպես կուտակվել են Հայաստանի Հանրապետության գլխին եւ այո, մարդկանց առօրյական կյանքում դրանց տված նեղությունը առանձնապես շատ չի ընկալվել թեպետ դա շատ տեսանելի եղել, հա, որ Գյումրի չես կարող գնալ։ Կներեք, այստեղ ձեզ ընդհատեմ հազար ներողություն, որտեղ այս մասին չեմ կարող չասել, տեսեք, մենք անվերջ մենք նույնիսկ վարչապետ ենք ունեցել, որ շատ երջանիկ էր, որ Հայաստանի Հանրապետությունից մարդիկ գնում են Ռուսաստան արտագնա աշխատանքի։ Հա։ Բայց դե ֆակտո Ռուսաստանը, այո, դե ֆակտո Ռուսաստանը իր խնդիրները լուծում էր Հայաստանի Հանրապետությունը դատարկելով մարդուժի, ստրատեգիական ակտիվների Սամվել Կարապետյանը ես գիտեմ ինչ էր սովամատել քաղաքականություն, բայց ասենք հեծի սյուների վիճակը ուրիշ բան պետք չի, ինձ պետք չի որ Ռոմանոս Մելիքյանը ինձ նկարներ ցույց տա կամ չարաշահումներ, ներողություն Պետրոսյանը, ինձ բավական է ուղղակի գնալ իմ հայրենի գյուղ եւ իմ տան մոտ տեսնել բազմադարյա այլևս պատմամշակութային արժեք դարձած ուրեմն էլեկտրասյուները, հա, եւ որ այս տարվա ընթացքում նույն շատ կենցաղային օրինակ եմ բերում։ Այս տարվա ընթացքում ուղղակի զարմանալիորեն գնացինք, այլևս 2 օր մնացի իմ տանը, 2 օրվա ընթացքում գրեթե ամբողջ օրը անջատվեց, հետո պարզվեց, որ հենասյունը ուղղակի ի վիճակի չի եւ պետքա փոխվի։ Շնորհակալություն, որ գոնե կարողացան օպերատիվորեն արձագանքել ահազանգի, որտեղ ամբողջ մի թաղամաս հոսանքազրկվել էր իմ ուրեմն հոսանքի մատակարարման ժամանակ առաջացած խնդրի պատճառով։ Հիմա այս նույն վիճակում գտնվում են այդ բոլորը, բայց ավելի կարևոր բան կա երկաթուղու խնդրով։ Ես նոր եմ վերադարձել Մյունխենի անվտանգության խորհրդի կոնֆերանսից, որտեղ նաև բանավեճ ունեցա այն պանելում, որտեղ Ալիևը հայտարարություններ արեց եւ հակադարձեցի Հայաստանի Սահմանադրության վերաբերյալ նրա ասած ուրեմն թեզին։
Բնականաբար թեման այնպես էր դրված, խոսքը վերաբերվում էր Միջին Միջանցքին կամ տրանսկովկասյան տնտեսական կորիդորին, որը Եվրոպան կապում է Հեռավոր Ասիայի Չինաստանի հետ, Թուրքիայի Կովկասում արկա տրանսպորտային ենթակառուցվածքների երկաթուղի, դա կլինի Վրաստան թե Ադրբեջան, եւ այնուհետեւ մուլտիմոդալ փոխադրումների միջոցով Կենտրոնական Ասիա եւ ապա ուրեմն դեպի Չինաստան։ Սա մեծագույն մի միջանցք է, որտեղ բոլորի շահագրգռությունները օր-օրի աճում են, որովհետև Ռուսաստանի հարցը չի լուծվում ուկրաինական թատերաբեմում, Ռուսաստանի տարածքով անցնող բոլոր այդ ավանդական ենթակառուցվածքները այլևս չեն օգտագործվում այդ նպատակով տեղաբեռնափոխադրումների, հետևում եք ինչա կատարվում Սուեզի միջանցքում, Պարսից ծոցի հատվածում, առավել եւս հիմա, եւ որ Միացյալ Նահանգների ռազմանավերը հածանավերը այնտեղ են եւ այլն, այսինքն տրանսպորտային առումով, քանի դեռ կարևոր հանգույցներում եւ միջանցքներում կայունություն չկա, լուծումներ չկան, Իրանի խնդիր չի լուծվել եւ այլն, այս ճանապարհը, այս երթուղին օրավուր ձեռքաբերում մեծագույն անհրաժեշտություն եւ նշանակություն։ Եվ Ալիևը դա շատ լավ գիտի։ Ալիևը այնտեղ ասում էր, եկեք աշխարհ, ես արդեն պատրաստել եմ երկաթուղի եմ կառուցել, այդ իդեպ Լեռնային Ղարաբաղի տարածքում կառուցված բաները, օդանավականները նույնպես ոչ միայն ռազմական նշանակություն են ունեցել, որ կառուցել են, հա, այլ նաեւ Կովսականում Բերձորում է կառուցվել, այո, Կովսականում է կառուցվել եւ Ֆիզուլիում է կառուցվել։ Նու մեկն էլ մենք ենք տվել Ստեփանակերտին Իվանյանինը։ Եվ այդ բոլոր այդ ճանապարհի երկայնքով դրված է, որ օդային, ցամաքային, երկաթուղային եւ այլ բոլոր այդ հանգույցները գնան։ Ալիևը շատ լավ գիտի ինչա կատարվում աշխարհում։ Եվ նրա առաջարկը հետեւյալն էր, որ փեշներից քարը թափեք, ճիշտ է, դուք Իրանի հետ խնդրեմ ունեք, Ռուսաստանի հետ խնդրեմ ունեք, հյուսիս-հարավը, որը կապում է Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Իրանը, անցնում է իմ տարածքով, մենք հանգույց ենք եւ մեր տարածքով երկու ճյուղավորում է գնալու։ Մեկը Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան, մյուսը Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան։ Մենք առանցքն ենք, մենք հանգույցն ենք եւ եկեք այդտեղ մասնակցություն ունեցեք։ Հիմա Ալիևը ասում էր, եկեք բոլորը, ես արդեն այդ բոլոր ենթակառուցվածքները ստեղծել եմ, եկեք օգտվեք այդ ճանապարհից եւ ճանաչեք իմ հեգեմոն դերը տարածաշրջանում, քաղաքական, աշխարհական եւ այլն։ Չէ, կարծում որ Նիկոլ Փաշինյանի ոչ Դավոս, ոչ Մյունխեն չգնալը այնուամենայնիվ սխալ էր, որովհետեւ այն տարածքներում, որտեղ լուծվում են միջազգային, անվտանգային հարցերը, միջազգային տնտեսական երկարևոր խնդիրները Հայաստանի Հանրապետությունը պետք է առաջին դեմքի մակարդակով ներկայացվի, որովհետև այստեղ շատ խնդիրներ կան, որ ասենք փորձագետների հազար ներողություն, այստեղ անձի խնդիր չի։ Այստեղ արդեն պետության ղեկավարների մակարդակի ես դեմ չեմ կառավարման մակարդակի հիմա շարունակությունը պատմեմ բնականաբար որովհետև այս պարագայում մի տեսակ ստացվում է որ Հայաստանի Հանրապետությունը թե տրիպը թե բոլոր մյուս ծրագրերը թողել է մյուս կողմի վրա մենք ասելիք մենք անելիք չունենք ես չգիտեմ իրական պատճառները ենթադրում եմ որ օբյեկտիվ են եւ չեմ կարծում որ անհնար է լուծել այդ խնդիրները պարզապես այնտեղ պատրաստի պատասխաններ չկան հիմա կասեմ ինչու դե երկրորդ հարցը Ալիևին եւ մնացած չինացի զեկուցողին, որը նաև իրենց արտաքին գործերի նախարարության նախկին գլխավոր քարտուղարն էր եւ Եվրամիության ընդլայնման հանձնակատարը, որը նաև պատասխանատու արևելյան գործընկերության ամբողջ տարածաշրջանի համար։ Երկրորդ հարցը բնականաբար հետեւյալն էր, իսկ այդ որ ասում եք երկու ճանապարհ է անցնում, այդ ճանապարհներից Հայաստանի ճանապարհը երբ է բացվելու։ Ալիևն էլ պարզ ասեց, եւ որ համանդրությունը փոխվի, որովհետեւ ուրեմն հողում կա անկախության հռչակագրին, այնտեղ նախաբանում եւ այլն։ Իհարկե Ալիևը բարբերաբար մոռանում է, որ իր սահմանադրության, իր երկրի սահմանադրության մեջ շատ ավելի պայթուցիկ ես չափազանց լավ գցել եմ տրամադրությունը հանուն արդարության, որովհետեւ հետագայում ադրբեջանական պատվիրակությունը որ մոտեցավ, զգացվեց, որ շատ ծրտնեղած են, սա երկրորդ անգամն էր, որ ես ըստ էության խառնում եի խաղաքարտեր։ Ես ասացի այն մտահոգությունները, որոնք դու այստեղ արտահայտում ես, որևէ իրականության հետ որևէ կապ չունեն, որովհետեւ դու ինքդ քո վարչակազմը, ես բառացիորեն մեջբերում եմ իմ կարճ հայտարարությունը, քո վարչակարգը եւ ոչ միայն քո, այլ նաեւ
Հայաստանի բոլոր գործընկեր պետությունների վարչակազմերը տեղյակ են, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության այդ դրույթի մեկնաբանություն տրվել է Սահմանադրական դատարանի որոշմամբ մի պայմանագրով, որը արդեն Ադրբեջանը վավերացրել է։ Խոսքը վերաբերում է սահմանազատման։ Հետևաբար, այն ինչ որ դու ասում ես, ուղղակի փորացավ է, այն ինչ որ դու ասում ես, որևէ կապ չունի եւ առավել եւս կապ չի կարող ունենալ Հայաստանում մեկնարկած սահմանադրական փոփոխությունների հետ։ Նու իհարկե Իրան դուրս չեկավ, ինքը ասեց, դե ես ճիշտ է իրավաբան չեմ, բայց կարելի է ինտերնետում գտնել, ես իհարկե տեղից արձագանքեցի, որ գտնեք էլ միևնույնն է, դրանից նորմը ինքը չի նորմը ինքը ուժ չի ստանում, որովհետեւ Սահմանադրական դատարան արդեն ասել է, որ այս նորմը այլևս գոյություն չունի։ Բայց երկրորդ խնդիրն էր կարևոր, որը շատ ջղայնացրեց իրենց, որովհետև խաղաղության խաչմերուկը այնուամենայնիվ իր տեղադիրքով եւ իր պայմաններով, մանավանդ օգոստոսի 8-ի հռչակագրերից հետո, եւ որ նաեւ հուշագրերից մեկը ամբողջությամբ նվիրված է խաղաղության պայմանագրին, խաղաղության խաչմերուկին, եւ ինքը խաղադրույքը Ամերիկայի Միացյալ Նահանգների բերումը Հայաստանի վրա։ Օգոստոսի 8-ի այդ 3 հուշագրերից մեկը, որը կոչվում է համագործակցության հուշագիր, խաղաղության պայմանագիր, խաղաղության խաչմերուկ նախաձեռնության շուրջ։ Եվ ինքը խոսում է եւ մեծ ներդրումների մասին, եւ դրա ստրատեգիական կարևորության մասին եւ ավելին։ Մենք շատ հաճախ տրիպ ենք ասում երակողմ հայտարարություն, բայց մոռանում ենք, որ այդ 3 հուշագրերը դրա լրացումն են, դրա հավելվածն են, այո, որովհետեւ տրիպը ընդհանրապես խաղաղության խաչմերուկի մի օղակն է։ Եվ Ալիևին դուր չեկավ դա, որովհետև ըստ էության դա նվազեցնում է բանի դիրքերը, Ադրբեջանի, այսպես ասած, մրցակցային դիրքերը, որովհետև, ինչպես ասացի, Ադրբեջանի դեպքում վերապահում կա եվրոպական եւ ամերիկյան կողմից, ասում են, չէ, այնտեղ անկառավարելի երկրներ կա, այդ առանցքը մեզ պետք չի, դա մենք չենք վերահսկում։ Իսկ քանի որ ստեղ իրենք արդեն այդ պայմանավորվածությունները ունեն, խաղի կանոնները հստակեցվել են Հայաստանի տարածքում եւ սահմանային վերահսկողության մասով եւ կանտրաբանդայի ու ուրեմն ապօրինի բեռնափոխադրումների դեմ պայքարի վերաբերյալ այդ բոլոր հուշագրերը դրա մասին են խաղաղության խաչմերուկում հստակ է դրված է ինքը հասկանում է որ եթե խաղաղության խաչմերուկը իհայտ եկավ այդ դեպքում հանգույցը տարածաշրջանում դառնում է ոչ թե Ադրբեջանը այլ Հայաստանն է դառնում դրա համար իրան դուրս չեկավ ինքը ասեց դե այդ Բայդենն էր ուզում ես էլ բան արեցի արձագանքեցի ասի դա միայն Բայդենը չի ուզում հունվարին Բայդենն է ստորագրել օգոստոսի 8-ին Տրամպն է ստորագրել մի խոսքով բոլոր դեպքերում Ադրբեջանի համար դա տհաճ անակնկալ էր որովհետև խոսակցության թեման բերում էր խաղաղության խաչմերուկի վրա բայց այստեղ գալիս եմ երկաթուղու խնդրին դուք ասում եք Նիկոլ Փաշինյանն ինչու չկար ասենք Նիկոլ Փաշինյանին հարց էին տալու լավ Հայաստանի պրոյեկտը շատ ավելի ընդունելի է մեր համար։ Ենթադրենք, սահմանադրությունը չգիտեմ ինչպես կպայմանավորվի կամ չգիտեմ ինչպես կանցկացվի եւ այլ, ենթադրենք Ալիևի այդ մտահոգություններն էլ է փարատվում։ Չնայած, ասեմ ձեզ, հանդիպումից այդ քննարկումից հետո ես առնվազն 8 երկրի բրիֆինգ եմ ներկայացրել կառավարությունների, որոնք մոտեցին են խնդրել են, ասել են մեծ համար ակնհայտ է, որ Ալիևը փորացավ է ընդամենը ցույց տալիս, այսինքն ռեալ պատճառ չունի։ Ինչն է իր փորացավը, որ չի ստորագրում։ Հիմա իհարկե բացատրվել է, ասել ենք, որ էս է խնդիրը, ինքը ուղղակի ուզում է որ Հայաստանը հետ մնա, որովհետև ինքը պատահական չէր, որ իմ օգտագործած բառին օգտագործեց այսպես կոչված խաղաղության խաչմերուկ, այսինքն ակնհայտ է Ադրբեջանի թշնամական վերաբերմունքը, որովհետև ինքը հասկանում է, որ մրցակցային ավելի լուրջ նախագիծ է ինքը, որովհետև ինքը Սև ծովը կապում է Պարսից ծոցի հետ, դա Հնդկաստանի եւ Իրանի վերադառնանք երկաթուղուն։ Հիմա ասում եք Նիկոլ Փաշինյանն ինչու չի եկել։ Նիկոլ Փաշինյանին եթե հարց տան, բայց այդ երկաթուղին ո՞նց է աշխատելու խաղաղության խաչմերուկի, ինչա պատասխանելու։ Եվ այդ երկաթուղը ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը բավարար ժամանակ ուներ այդ հարցերը այդ հարցերը համաձայն եմ, պետք է ավելի շուտ պետք է լուծվեր։ Բայց վստահաբար դուք ուշադիր եղել եք թե Արամ Սարգսյանի հարցազրույցներին, թե այն հանգամանքի, որ Հանրապետություն կուսակցությունը դեռ տրիպի մասին ընդհանրապես խոսակցություն չկար։ Այդ Ռոբերտ Քոչարյանի Ռուսաստանին արված նվերների շրջագծում բարբերաբար բարձրացրել է կոնցեսիոն կառավարման հանձնված երկաթուղու հարցը։ Եվ սա խնդիր էր, որը տրիպը կլիներ, չէր լինի, պարտադիր պետք է լուծվեր իբրև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մակարդակից։ Հիմա պատահական չէ որ նույն այդ բոլոր խնդիրները, որ իր վարած հավասարակշիռ քաղաքականության շրջագծում ոչ թե լուծվում, այլ կուտակվում են, ու մեր անգիտպես վերադառնում են։
Նիկոլ Փաշինյանը կարող է Դավոս չգնալ, Նիկոլ Փաշինյանը կարող է Մյունխեն չգնալ։ Չգիտեմ, էլ որտեղ Ես համաձայն եմ։ հնարավոր կլինի չգնա, բայց խնդիրը լուծել։ Բայց խնդիրը պարտավոր է լուծել։ Այդ հարցերը հեռախոսազանգով էլ է հնարավոր, որովհետև մարդիկ տեսնելու են, որ լավ սահմանը բացվեց, բայց երկաթուղին Հայաստանինը չի։ Հասկանում եք։ Երկաթուղին Հայաստանինն է։ Կարգավիճակով Հայաստանը Կառավարումը երկաթուղի։ Կառավարումը Հայաստանինը չէ։ Եվ այդ հարցը պետք է լուծվի։ Եվ մի երկիր է, որի հետ խնդրեմ ունի եւ Միացյալ Նահանգները եւ Եվրոպան։ Հիմա շատ ավելի դժվար է հաշվել, քանի երկիր կա, որ խնդրեմ չունի։ Եվ հիմա բնականաբար դրա համար ինձ այնտեղ մի հայտարարություն կար, որը դուրս չեկա, որը արվեց Եվրոմիության ներկայացի հետ, բայց որքան էլ ես դժգոհություն արտահայտեցի, ուրեմն եւ հանձնակատարի այդ ասացի կապակցությամբ, որովհետեւ ես հենց դրա համար հիշեցրեցի, որ ինչ Նախիջևան ղարս երկաթգիծ, եթե գոյություն ունի արդեն գործող երկաթգիծ եւ շատ ավելի աշխարհագրորեն պայմաններով շատ ավելի լավ, շատ ավելի հարթ է, բեռնափոխադրումների համար ավելի հարմար է, ավելի բնական է, քան այն ինչ որ կառուցվել է, բայց մարդկան չես կարող մեղադրել։ Եվրոպան էլ ասում է, եթե Հայաստանը չի լուծում այս խնդիրը, Եվրոպան պետք է արագություն։ Հա, նրանք էլ ասում են, մենք ինչքան կարանք սպասենք, որ դուք Ռուսաստանի հետ հասկանաք, թե դարավերջ ձեր հարցերը լուծեք։ Մինչև լուծեք։ Եվ սա էլի մեր նախկին իշխանությունների նվերն է, էլի դրա համար սկսեց ես ամբողջը այնտեղից, որովհետև մի այնպիսի օժիտ են թողել կապ չունի այսօրվա իշխանությանը, վաղվա իշխանությանը, որի տակից դուրս գալը բավականին ծանր է, դժվար է, բայց անհնար չի եւ անհրաժեշտ է։ Հիմա այս երկաթուղու հետ կապված ինքն էլ ասում է, բայ եթե բացվեց սահմանը, Թուրքիայի սահմանը բացվեց, լավ, բեռնափոխադրումները ոնց են գնալու, եթե երկաթուղին ռուսն է, ռուսը տրիպում չկա, ռուսը այս խաղաղության խաչմերուկում չկա, այդ դեպքում ով է այդ բեռնափոխադրումները իրականացնելու եւ քանի որ դուք դա չեք լուծում, բնականաբար Թուրքիան էլ մեզ խնդրել են, որպեսի գանք իրատեսության գնահատական տան պրագմատիկ շահերով։ Եվ այո, դրանք էլ ասում են, դե եթե սահմանը բացվելու է, առնվազն գոնե այդ տրիպի ճյուղը գնում է միանում է Ադրբեջանում Նախիջևանին, Նախիջևանից կմիանա Ղարսին։ Հետևաբար Թուրքիայի ուզածը մեզանից շատ մեծ բան չի, նրանք ասել են եկեք feasibility study արեք։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը ինքն էլ վերջերս մի հայտարարություն արեց, որ եթե մենք ուշացնենք, ապա մեր մրցակցային առավելությունները նվազելու են։ Հետևությունը նա է, որ ժամանակը թանկ է քաղաքականության մեջ, այդ դրա համար վերադառնում ենք ելի դուք ասացիք Արամ Սարգսյանը երբ ասել եւ այլ, քաղաքականությունն հենց բան է, դու կարող ես նույն քայլը անել այսօր ստանալ այլ արդյունք, անել վաղը եւ ստանալ այլ արդյունք, որտեղ վաղը այլևս այդ քո քայլին սпасող չկար, իսկ երեք քո քայլին ուշացած քայլերի պատասխանող պիտի տա։ Դրա համար ժողովուրդը պետությունը ինքնիշխանության կորուստները կանոն, այո, ժողովուրդն է տալիս։ Այո, եւ որքան ասենք, որքան պետք է այս վիճակը շարունակվի, դա գլխավոր դրա համար որովհետեւ այս հավասարակշռ քաղաքականությունը, որը շատ հաճելի կարող է հնչել ոմանց ականջներին, արդյոք այս հավասարակշռ քաղաքականությունը արդարացված է։ Նայեք, ես ինչ որ միտեղ այս տեմպի արագությունը կհասկանայի, եթե քաղաքացիական պայմանագիրը եւ վարչապետ Փաշինյանը իրեն գոնե քաղաքական համակարգում այդ որոշումների թիկունքում չդնեին ռուսական պրոքսի ուժերի խորհրդարանում։ Հասկանում եք 21 թվականի ընտրություններում որքան էլ գոռում էինք, որ ժողովուրդ միայն կարևորություն մի տվեք ում եք իշխանություն ընտրում, կարևորություն տվեք նաև ում եք ընդդիմություն ընտրում այդ իշխանությանը, որովհետև իր թիկունքը եթե բացողը լինելու է այս անգամ էլ Սամվել Կարապետյանը, որն ասում է չէ, կորչի կեղտոտ Եվրոպան, արատավոր բարքերաբերումի իր տղան ասում, այդ սեքսի նախարարությունը հենց այդ կոնտեքստում էր ասում, ինքը շատ լավ մեկնաբանեց, փչացած Եվրոպան, արատները բերել է, դրանցից մեկը կանանց անբարորությունն է եւ այլն, ինքը շատ սիրուն կոնտեքստը տվեց։ Բայց ինչ որ Կիպրոսը փչացած Եվրոպայի մասը։ Բայց ինքը պասպորտ ունի, անձնակիր ունի եւ Հայաստանին դատի տալու Կիպրոսի անունից։ Այո, ոչի։ Բայց նայեք, տեսեք, նույն երկաթրիպի հետ կապված ինչ ասում, նույն ատոմականի հետ կապված ինչ ասում եղբոր տղան, ասում է, եք գնում Եվրոպա, Ամերիկայից առնում,
Չինաստանը Ռուսաստանի անունը չեն տալիս, Չինաստանի անունն են տալիս, չի կարելի, սակրալ երկիր է, բայց նայեք, Չինաստան ասում են սրտի մեջ ունենալով, որ Ռուսաստանը ավելի մոտ է, բնականաբար եթե Չինաստան, ապա առաջերտին Ռուսաստան։ Հիմա ինչ եմ ուզում ասել, նույն 26 թվականին, եթե Նիկոլ Փաշինյանը թողնելու է, որ այս հիբրիդային բջիջները, շարացյունները լցնեն խորհրդարանը, այդ դեպքում նա հիմա էլ չի կարողանալ լուծել երկաթուղու հարցը, որովհետև սրանք հիմա էլ այդ կլոունադան անելու են երկաթուղու եւ դուք փառահեղ անցում կատարեցիք իմ հաջորդ հարցին։ Ես ուզում եմ ձեր տեսակետը իմանալ։ 2026-ի հունիսի 7-ի ընտրություններում որքանով է կարևորվելու իշխանության բովանդակությունը եւ ընդդիմության բովանդակությունը։ Արդյոք կենտրոնական ընտրական հանձնաժողովը թույլ է տալու այն քաղաքական ուժերին, որոնց կապիտալը ռուսական է, օտարերկրյա կապիտալ է, որոնք Հայաստանի Հանրապետության գործող օրենքներով իրավունք չունեն Հայաստանի Հանրապետությունում իբրև քաղաքական ուժ գործել եւ առավելևս մասնակցել ընտրություններին։ Արդյոք ձեր այդ նշած քաղաքական ուժերը ընտրություններին մասնակցելու են եւ արդյոք դրա հետևանքով մենք չենք ունենալու 21-ի արտահերթ ընտրություններում ընտրված խորհրդարանի երկրորդ տարբերակը եւ եւս 5 տարի չենք ունենալու շատ փայլուն ներկայացրեցիք կորած ժամանակ։ Այո, եւ որոշում չի ընդունում, որովհետեւ թիկունքը տապալված չի։ Որովհետեւ դու ոչ թե թիկունք ունես, դու ընդհանրապես ունես մեկը, որ քեզ անդադասելու է դավաճան հողատու, որին էլ դու հակադարձելու ես գող կաշառակեր։ Չէ, ավելի զավեշտ է։ Սամվել Կարապետյանը։ Իսկ սա արդեն ցինիզմ է դառնում, քաղաքական ցինիզմ, ու այս քաղաքական ցինիզմը ինչքան պետք է մենք հանդուրժենք։ Արդյոք պետք չի, որ խորհրդարանում պարտադիր լինի հանրապետությունը իբրև իրական հավասարակշռող, իբրև իրական այս խնդիրները բարձրացնող, իբրև ուժ, որը պարտադրելու է հապկից դուրս գալ, որովհետև հապկային կառույցն է, որը Հայաստանի Հանրապետության համար ոչ թե անվտանգություն է ապահովում, այլ նույնիսկ Հայաստանի Հանրապետության սահմանները չի ճանաչում, որի պատճառով այսօր մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ չենք կարողանում ռազմաքաղաքական համագործակցության համաձայնագիր կնքել։ Ինչու՞ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների, այլև Ֆրանսիայի։ Երաշխիքները 100% չեն, այո, մենք սառեցրել ենք հապկում, բայց ամեն վարքյան հապկից հայտարարում են, որ մենք սպասում ենք Հայաստանին։ Դուք պարտավորություններ ունեք, դուք պարտավորություններ ունեք։ Գիտեք, այս խեղկատակությունը ընդհանրապես քաղաքական խեղկատակությունը վաղուց ավարտելու ժամանակն է։ Եվ հանրապետությունը այն կուսակցությունն է, որ մեկ առ մեկ թվարկել է այդ բոլորը։ Հանրապետություն կուսակցությունը այն կուսակցությունը, որ ոչ միայն թվարկել է, այլև լուծումներն է առաջարկել։ Ոնց դուրս գալ այդ իրավիճակներից նվազագույն կորուստներով։ Հիմա մի զավեշտի մասին պատմեմ։ Հիմա ԿՊ-ն վարչապետ Փաշինյանը եւ իր թիմը նեղվում են, որ իրենց ընդդիմությունը ըստ էության հայկական օրակարգ եւ հայկական շահեր չի սպասարկում։ Ճիշտ են անում, նեղվում են։ Սամվել Կարապետյանն էլ մեղադրում է այս իշխանություններին, որ ինքը ուժեղ չի, որ չի կարողանում Ալիևին ոչ ասի։ Այն նույն Սամվել Կարապետյանը, որը Այդ նույն Սամվել Կարապետյանը պատերազմի օրերին կոչ չէր անում։ Դա մի բան եմ ասելու, որը ոչ մեկ ուշադրություն չի դարձել։ 24 թվականին Սամվել Կարապետյանի աջակցությունը միայն 25 թվականի հունիսին չէր, էլի, եկեղեցուն։ Այն որ Բագրատ Սրբազանը, Գալստանյանը, Միքայել Աջապահյանը Տավուշից քայլում էին, այդ շարժումը լրջագույնս վայելում էր ռուսաստանցի օլիգարխիատի աջակցությունը։ Այդ թվում է Սամվել Կարապետյանը։ Հիմա Սամվել Կարապետյանը թիկունքից խփել է, Տավուշում այնտեղ կինո սարքեցին, որ Կիրանցում, որ գյուղերը տալիս են եւ այլ եւ այլ։ Եկեղեցին տվեցին։ Իրենք հիմա երկուսն էլ իրականում, որ ոչ իշխանությունը իրավունք ունի նեղվելու, ոչ է Սամվել Կարապետյանը բարոյական իրավունք ունի, այն մեկը թիկունքը բացել է, հարվածել է, որ իշխանությունը չկարողանա ավելի պին դիրքերից բանակցի համնազատման կանոնակարգերով։ Հետո մի տարի հետո եկել է ստելա կեղտ բռնել են խոցելիության համար, որ ինքը ստեղծել է, սա ուղղակի երեսպաշտության ու ցինիզմի վերջն է, հասկանում եք, 24 թվական գարուն նույնիսկ եմ կրկնում, Սամվել Կարապետյանը այդ ժամանակատվածում էլ սատարում էր եկեղեցուն։ Այդ ժամանակ ստեղծել է Հայաստանի իշխանության համար խոցելիություն,
խոցելիություն։ Հետո մի տարի հետո եւ որ իրան ձերբակալել են, ինքը սկսել է շահարկել, որ այս իշխանությունը չի կարում, որովհետեւ խոցելի է, որովհետեւ չի կարում Ալիևին։ Չի ասում, որ ես եմ իրան խոցել Ես նաև կարծում եմ դարձել։ ցինիզմի գագաթնակետը այնուամենայնիվ մնում է իրենց կուսակցության անվանում ուժեղ Հայաստան։ Միանշանակ։ Եվ նույն ձևի իշխանությունն էլ իրավունք չունի նեղվելու։ Գիտեք ինչի, որովհետեւ այս խնդիրները պիտի շուտ լուծել էլի։ Բանը դանակը ժողովրդի լեզվով ասած ոսկորին չհասներ։ Վաղուց հասել անցել է։ Հիմա այն մեկը երեսպաշտությամբ ասում է, այս իշխանությունը ուժեղ չի, որովհետև թիկունքից խփում է։ Տավուշում, նայեք, ես այդ թեման մենք քանի անգամ բանավեճ ենք ունեցել վարչապետի հետ։ Եվ որ ես Կիրանցի հետ կապված վիճում էի իր հետ, այդ գյուղի այդ ներքևի հատվածում այդ պատը որ կար։ Ես ասում էի, բա բերքաբերի հարցը ոնց է, բերքաբերի հատվածում չէ, մազամի հարցը ոնց է լուծվելու։ Ինչի մազամում մոլլան միտինգ չի անում։ Բա մազամում էլ ճանապարհը ուղիղ գյուղի տակով է անցնում։ Եթե այդտեղ էլ համանազատում անեին, պիտի այնտեղ էլ մոլլան Բագրատ անունով կլիներ, թե ինչ անունով կլիներ, մոլլան էլ պիտի գար այնտեղ նստեր։ Ու հիմա խնդիրը հետևյալն է։ Ալիևի մոտ եւ Ալիևի օլիգարխիատը, այդ թվում եւ Ռուսաստանում, այնքան հայրենասեր գտնվեց, որ Ալիևի համար մազամ գյուղում կամ որևէ այլ տեղ խնդրեմ չստեղծեց։ Իրենք էլ իրենց Բագրատին չուղարկեցին, որ գանդեղ Ալիևը չունի 5-րդ չարասյուն։ Մեր մոտ Սամվել Կարապետյանը եկեղեցին փրկելու անվան տակ սրբազան պայքար էր աջակցում, հա? Ստեղծում էր խոցելիություն, որ Նիկոլ Փաշինյանը մի կողմից պաշտպանվի սեփական ընդդիմությունից, իր իսկ ընտրած իդեպ։ Որտեւ այդ ընդդիմությունը կարող չլիներ խորհրդարանում, որտեւ նույն 21 թվականին այդ Հայաստան դաշինքը պատիվ ունեմ չգիտեմ, խմբակցություն, որ նույնիսկ տոկոսը չհավաքեց։ Հասկանում եք, ամեն օր կարդալ դատախազության հաղորդագրություններ կաշառք են բաժանել Հայաստանում, Հայաստանից, Հայաստան դաշինքից եւ այլն։ Ու դրանց էլ թույլ տալ։ Թվականին Ռոբերտ Քոչարյանը մտավ ընտրապայքար, որովհետեւ Լեովին համոզված էր, Մեդվեդևն էլ վկա, որ հայ ժողովուրդը այդպիսի պարտությունից հետո չի գնա, եւ Նիկոլ Փաշինյան չի ընտրի եւ ինքը սպիտակ ձիու վրա վերադառնում է իշխանություն։ Եվ հենց այդ պատճառով էլ ֆինանսական միջոցներ ներդրվեցին, բայց սպիտակ ձիու վրա վերադարձավ իբրև ընդդիմությունը, նել այդքան ցածր տոկոսներով մանդատը չվերցրեց, մանդատը դրեց, դուրս եկավ եւ խորհրդարանում մնաց ինչ որ անորոշ զանգված, որը առաջին իսկ օրվանից մինչև այսօր հայտարարում է, որ իր խնդիրը եղել է Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխությունը 5 տարի պերմանենտ իշխանափոխություն են անում, բայց դա ողբերգության առաջին արարն է։ Ողբերգության երկրորդ արարը Ռոբերտ Քոչարյանը։ Դե տեսա Ռոբերտ Քոչարյանը չի կարողանում տակից դուրս գա, մեկին էլ ուղարկեցին։ Մեկին էլ ուղարկեցին, որովհետև թե աշխարհիկ, թե հոգևոր իշխանությունները ձախողվեցին այդ իշխանափոխության դե ֆակտո հեղաշրջման իրենց սակրալ ճանապարհը։ Դե պատկերացեք վտանգի աստիճանը։ Ես պատկերացնում եմ վտանգի աստիճանը։ Եթե խորհրդարանում ընդդիմությունը էլի նույն ուժերն են։ Ես նաև համոզված եմ, որ այս ընթացքով արդեն իսկ փորձեր են արվում հետընտրական գործընթացներ գեներացնելու։ Դա միանշանակ է։ Ես դες նաև ասեմ, որ չի բացառվում, որ փորձեր ձեռնարկվեն նաև ուժային կառույցներում հեղաշրջման սեփական յուրային մասնակիցներ գտնել, որովհետև այդ ճանապարհով Մոլդովան է անցել։ Այդ ճանապարհը եղել է նաև Ուկրաինայում։ Այնպես որ մենք իսկապես գտնվում ենք բավական պայթուցիկ իրավիճակում։ Ունենք շատ ծանր որոշումներ, որտեղ պահանջվում է հասարակության մեծամասնության կոնսենսուս, կլինի դա երկաթուղու հարցը, կոնցեսիայի դադարեցման, բազայի հապկի դուրս գան հարցը, դեռ վտանգները շատանալու են։ Եվ այս միջավայրում թույլ տալ, որ ժողովրդավարության քողի տակ Աստված իմ, ասենք Սամվել Կարապետյանը Ռուսաստանում երբևիցե չի նեղվել ռուսական ավտորիտարիզմից։ Հիմա ասենք վայելում է մինչև հոգուխորքը Հայաստանի ժողովրդավարության բարիկները ճաշակելով եւ այդ ամեն ինչը նրա համար, որ իշխանությունը ճանկեն, Հայաստանն էլ դառնա Ռուսաստանի նման ավտորիտար։ Այսինքն ժողովրդավարությունից օգտվեն, հետո ժողովրդավարությունը տապալեն։ Որտեղ այդ ժողովրդավարությունը Եվ դա կոչվում է ուժեղ Հայաստան։ Եվ դա կոչվում է ուժեղ Հայաստան։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, այո, եւ իշխանությունը պարտավոր են չգրանցել Հայաստանի քաղաքացի չհանդիսացող Եռաքաղաքացի հայաստանյան կապիտալ ոչ հայաստանյան կապիտալ
այս երկրի քաղաքական կյանքում ներդնող քաղաքական դերակատարներին։ Շատ բարձ է։ Հայաստանի քաղաքացին, իմ ամենասիրելի հասցեատերը, պիտի հասկանա, որ եթե 2021 թվականին ուղակի իշխանությանը չսիրելով եւ այլ փնտրեց ինչ-որ մեկին ու գտավ Ռոբերտ Քոչարյանին եւ ժողովրդական խոսքն ասում ախորի մեջից էշի ճակատը պատչեց, հա, գոնե հասկանան, որ այս ամբողջ այս թեթև ակտիվությունն էլ է դադարելու, այդ զենքի վաճառքի պատուհաններն էլ են փակվելու, եթե հանկարծ իշխանությունը հայտնվի այն շրջանակների ձեռքում, որը արդեն ուղերձ ալնելու Ամերիկային, Հնդկաստանին հայտարարում են, որ խաղաղության համաձայնագիր են վերանայելու, բացարձակապես նոր բանակցություններ են սկսելու Ալիևի, չգիտես ինչի վրա։ Ես չեմ ուզում անուններ տալ։ Տրիպի անունը դեռ չեմ տալիս։ Ես չեմ ուզում անուններ տալ։ Մյունխենի անվտանգության կոնֆերանսի կուլուարներում ես չէի պատկերացնի, ես վստահ եմ իշխանությունները նրանց հետ չէին աշխատել, բայց կողքից այնքան լավ գիտեին բավականին առանցքային երկրների պաշտոնյաներ, թե ինչ է անում Սամվել Կարապետյանը այստեղ եւ ինչ է անում Գարեգին Բեն Կտրիչ Ներսյանը այստեղ։ Բառ չեմ խոսել, երդվում եմ բոլոր սրբություններով։ Եվ վստահ եմ այդ մարդիկ, ըստ որում դրանցից ոմանք շատ ազդեցիկ պատգամավորներ եվրոպական պարլամենտում, նույնիսկ այդքան լավ տրամադրվածություն էլ չունեին ժամանակին պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Այսինքն, այնպես չէ որ նրանք Նիկոլ Փաշինյանի ասածին են էլի հավատացած, սա ասում եմ դրա համար։ Եվ այնքան լավ գիտեին, թե ինչի համար է Սամվել Կարապետյանը Հայաստանում։ Որ դու այլևս ոչ մի նախադասություն Հուսանք, որ Հայաստանի միջին վիճակագրական ընտրողները կհասկանան, ինչի համար է Սամվել Կարապետյանը։ Ես հիմա ինչի եմ այս ամեն ինչը պատմում, կոնֆիդենցիալ խոսակցություններ են, ցավոք սրտի անուններ տալ չեմ կարող եւ այլ դետալներ բացել չեմ կարող, բայց այդ մարդիկ, եւ որ տեսնեմ, որ Հայաստանում Աստված մի արած է իշխանությունը վերցնում է Սամվել Կարապետյանը, վստահ եղեք, Ֆրանսիան էլ է փակելու Ցեզարների տրամադրման գործընթացը։ Հələ ուրիշ բան ասել, ասել են նախկինը բեր, որտեղ ոչ մի երաշխիք չկա, որ դու դա չես փոխանցելու Պուտինին, դա չես փոխանցելու։ Դա չգնալու Ուկրաինայի։ Էդ էլ է փակվելու, հնդիկներն էլ են փակելու, ամերիկացիները որ դեռ չսկսած փակելու են, ուզում ասեմ հետևանքները այսքան տխուր են, դրա համար իմ ժողովուրդը, իմ ընտրողը մի բան պիտի հասկանա, ինքը այնուամենայնիվ ունի այլընտրանք եւ ընդդիմության եւ իշխանության համար, հանրապետությունը կլինի, որևէ այլ մեկը կլինի, թույլ տվեք նաեւ ուրիշներին ավելացնել, որ չասեն որ անուններ չեմ տալիս, բայց մի բան ակնհայտ է, գալիս է ճակատագրական որոշումների, ծանր որոշումների ժամանակաշրջան։ Այո, 21 թվականից հետո միգուցե հետպատերազմական կայունացման շրջան էր եւ չնայած դա կայունություն չես անվանի, բոլորիս նյարդային համակարգը խախտեցին այս ամբողջ ընթացքում այս կլոունադաներով, բայց բոլոր դեպքերում եթե համարենք, որ այդ փուլը անցել ենք հետպատերազմյան ստաբիլիզացիայի, հիմա արդեն առաջ շարժվելու ժամանակն է, որովհետև այդ ստատուս քվոն որ կա, սառեցված հապկանդամակցությամբ, այլևս չի տալու առավելագույնը Հայաստանին։ Հայաստանին առավելագույնը տալու է, եւ որ Հայաստանը դրանից էլ քայլ առաջանի։ Հիմա իսկ այդ քայլերը պահանջում են խորհրդարանում լայն կոնսենսուս։ Իսկ այդ քայլերը խորհրդարանում պահանջում են, եթե ոչ բոլոր հարցերում համաձայն, բայց Հայաստանի ռազմավարական հեռանկարի հարցում նույնատիպ մտածող ուժերի կոնսենսուս, որպեսզի կայացվի այո երկաթգծի հարցը, ռուսական ռազմաբազայի հարցը, հապկից դուրս գալու հարցը, այլ շուկաներ մուտք գործելու եւ ԵԱՏՄ-ի փոխարեն ԵՄ մաքսային շուկային միանալու հարցը եւ այսպես շարունակ այդ որոշումները պահանջում են լայն քաղաքական կոնսենսուս։ Այս փառահեղնոտայի վրա մենք հիմա կանցնենք բլիցին։ Ծով թե լեռներ, որտեղ եք ձեզ լավ զգում։ Լեռներ։ Ավելի հետասար տարիքում մտածում էի որ ծով, բայց հիմա լեռներ։ Վերջին գիրքը որ կարդացել եք։ Վերջերս գրապահարանը քրքրելիս անկեղծ ասած երկու գիրք հայտնվել իմ սեղանին, մեկը չզարմանաք, ձեզ շատ հաճելի բան եմ ասել, ոգուփորձությունն է, որը տպագրվեց շատ տարիներ առաջ Վազգեն Սարգսյանի մասին, սպարապետի մասին, դա է հիմա իմ սեղանին, եւ երկրորդը Վանո Սիրադարյանի գիրքն է իդեպ, ձերքը դարձավի վրայից։
ես որոշեցի այդ երկու գրքերը նորից ընթերցեմ, որոնք ես կարդացել եմ Հրաշալի որոշում եք կայացրել։ Ինչ կհարցնեիք, եթե հանդիպեիք Բուդդային։ Երևի հարց չունեմ։ Իսկ Նիրվանան։ Չէ, պատկերացրեք, ինչ որ կոմունիկացիա չեմ պատկերացնում։ Տարօրինական, բայց այդպես է։ Քարտապ կգնեի։ Հայաստանի 3 անհետաձգելի խնդիրները ձեր գնահատականով։ 3 անհետաձգելի խնդիրներ։ Շատ դիմակայունության ստեղծումն է եւ այդ դիմակայունությունը պիտի չլինի էլի հասարակության առողջության հաշվին։ Մենք շատ ենք մեր ժողովրդին թողել, ասում ենք գնացեք կռվեք այս դուք որոշեք մի անգամ ես դա ասեցի պարոն Փաշինյանի մտև իմ մոտ շատ տպավորվել էր իր խոսքը մի առիթով կարծեմ լրագրողներն էին հարցրել եւ խոսել էին հերոստայեթերի եւ հերարցակվող ալիքների մասին, ասել էր պույտը ձեր ձեռնա փոխեք, մի անգամ հանդիպնես մեկի ժամանակ ինքը սես դժգոհել, ես հիշեցրի 1 տարի առաջ այդ խոսակցությունը, ասեցի պույտը փոխեք, պույտը ձեր ձեռնա փոխեք, ալիքը փոխեք։ Նո հասկացա, որ խոսքը վերաբերում է նրան, որ պետք չէ ամեն ինչ թողել հասարակության վրա։ Հասարակությունը պիտի իհարկե դիմակայություն ունենա, այդ իմունիտետը ունենա, տարբեր ամեն ինչի որ պիտի գնա կոշտ արգելքների հանուն արդարության էլ եմ հասկանում, պետք է չի տանել դրան, բայց բոլոր դեպքերում մի քիչ ավելի շատ եմ ուզում տեսնել պետության մասնակցությունը։ Իդեպ Մյունխենում Մենք բլիցի ռեժիմում ենք։ Հա, ֆոն դեր Լայենը եւ Մակրոնը նույնիսկ մինչև դելի դա էր կրկնում, քանի որ ամերիկացիների հետ իրանց տարաձայնության խնդիրներից մեկը հիմա խոսքի ազատության ժողովրդավարության մոդելին հարցն է, մի շատ պարզ բան ասեցին, այն ինչ արգելված է իրական կյանքում, պիտի արգելված լինի նաև վիրտուալում։ Այսինքն եւ այն ինչ որ ունի պատասխանատվության չափաբաժին իրական կյանքում պիտի նաև բան լինի։ Հիմա ինչու եմ սա ասում, որովհետեւ հասարակության պաշտպանվածության խնդիրն եմ տեսնում առաջին խնդիրը։ Լավ, ձեր կարծիքով քաղաքականության ավգիանախորները հնարավոր է երբևէ մաքրել։ Անհնար ոչինչ չկա, պարտավոր ենք։ Լավ, ձեր նախընտրած ասույթը։ Ժողովրդական ասույթներն եմ հիմա շատ սիրում, երևի թե տարիքի եւ նաեւ կոնկրետ մեկը։ Գյուղ կանգնի գերանքը կոտրի, շատ եմ սիրում դա։ Ձեր հարցը ինձ։ Իմ հարցը Էդեպքում դուք պատասխանեք, ինչ կասեիք, ինչ կհարցնեիք Բուդդային։ Ես Բուդդային կհարցնեի երկար ճանապարհը, որ գնաց Նիրվանան որոնելու, գտավ։ Ես բավարարված կլինեմ, եթե դուք հանդիպեիք Բուդդային։ Շնորհակալ եմ Բուդդային հանդիպելու պատվի համար։ Այնման կետի սիրելի ունկնդիրներ, ինչպես համոզվեցիք, Ստեփան Սաֆարյանի հետ խոսակցությունը միշտ լինում է երկար, բայց լինում է շատ հետաքրքիր։ Ես ձեզ խոստանում եմ իհարկե ձեր համաձայնությամբ, որ մեր խոսակցությունը առաջիկայում էլի կշարունակվի։ Վստահաբար մենք դարձյալ խոսելու ենք ձեր խնդիրներից։ Մենք խոսելու ենք այն խնդիրներից, որոնք պետք է համատեղ լուծվեն եւ պետք է լուծվեն հենման կետ պարտադիր ունենալով։ Շնորհակալ եմ, բարին ընդ ձեզ։